15-ամյան ուշի կյանքը սովորական մի օր գլխի վեր շուռ է գալիս։ Չգործած մեղքի համար, որպես մարդասպան, դա տպարտում է ազատազրկման։ Նրա կողքին չկա մեկը, որ պաշտպանի իրեն։ Դու երեխա պետք ունենաս։ Անուշի համար պարզվում է, որ այդ չերեբաստիկ օրը իրեն բռնաբարել են։ Բնտում ծնվում է Անուշի աղջիկը, Արփին, Անուշի արևի լույսը, ապրելու միակ հույսը։ Աղջկա համար լավ ապագա հուսալով, երեխային հանձնում է քրոջ խնամքին, համոզված լինելով, որ երբ ժամանակը գա, քույր աղջկան կասի, ով է նրա իրական մայրը։ Հավատս չի գալիս, որ պետք է տեսնեմ աղջկաս։ Հանգամանքների բերումով Անուշը բանտից փախուստի է դիմում, հույս ունենալով, որ ժոպե առաջ կզգա աղջկան գրկելու բերկրանքը։ Փախուստի ճանապարհին ճակատագրի հեգնանքով հանդիպում է Ռուբենին, ով իրեն բռնաբարած տղամարդու եղբայրն է, աղջկա Արփիի հորեղբայրը։ Անուշի ու Ռուբենի սերը ծնվում է ի հեճուկս ճակատագրի, միանգամից, առանց պայմանականությունների։ Իր միակ աղջկա, ճշմարտության ու սիրո փնտրտուքի ճանապարհին Անուշը կհասկանա, որ ակամա դարձել է կյանքի ու սիրո գերին։ Սիրո գերին, նոր հեռուստասերիալ, շուտով, շնթի եթերում։